Բարևձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք նոր ֆուտբոլային ակումբի գլխավոր մարզիչ Սանդրո Պերկովիչի հետ խաղային մամուլի ասուլիսը։ Շիրակի դեմ կայացած խաղից հետո սկզբում մարզիչը խոսի խաղի մասին, իսկ հետո կհնչեն լրագրողների հարցերը։ So first about the match and then the questions. Good evening to everyone. Բարի երեկո բոլորին։ Big congratulations to my players. Մեծ շնորհավորանքներ եմ փոխանցում իմ ֆուտբոլիստներին։ It was our fourth match in 12 days. Սա 12 օրվա ընթացքում մեր 4-րդ խաղն էր։ Also we missed today 7 very important players. Եվ այսօր պակասում էին մեզ համար շատ կարևոր 7 խաղացողներ։ But despite all of this that we played fourth match in 12 days and we missed 7 players, I think we played pretty good match. Բայց չնայած այս ամենին, որ 12 օրվա ընթացքում սա մեր 4-րդ խաղն էր եւ 7 շատ կարևոր խաղացողներ մեզ հետ չէին, ես կարծում եմ, որ մենք շատ լավ խաղ ցուցադրեցինք։ I am a little bit sad that we didn't score more goals because we have enough opportunities for that. But 3 points are most important thing. We take them and we move forward. Իհարկե մի փոքր տխուր եմ, քանի որ կարծում եմ, որ կարող էինք ավելի շատ գոլեր խփել, քանի որ ունենք դրա հնարավորությունը, բայց ինձ համար ավելի կարևոր է 3 միավորը, մենք վերցնում ենք դա եւ անցնում ենք առաջ։ Հարցեր։ Պերկովիչ շնորհավոր եմ հաղթանակի կապակցությամբ, հետաքրքիր է հասցրեցի կարծիք կազմել Ռոբնիզետի մասին, քանի որ առաջնական մեկնարկային կազմում եւ ինչով է պայմանավորված նրա փոխարինումը առաջին կեսից հետո։ So congratulations for the win. Did you already have enough time to form an opinion about our newcomer Rob Nizet, because he was in the starting 11 today for the first time, and also that he went to substitution in the first half? Yes, I am very happy that he is with us. Great guy. He worked very hard and very good. Այո, ես շատ ուրախ եմ, որ նա մեզ հետ է, նա հիանալի անձ է եւ շատ քրտնաջան աշխատում է։ Also, in my opinion, he played pretty good 45 minutes. He was dangerous offensively, stable defensively. Նաև կարծում եմ, որ նա 45 րոպե շատ լավ խաղ ցուցադրեց, նա բավականին վտանգավոր էր հարձակման ժամանակ եւ բավականին կայուն էր պաշտպանման ժամանակ։ He got yellow card before half time and I didn't want to risk because on this kind of pitch you can very easily got yellow card and I didn't want to have any kind of risk in our backline. So this was the reason why he went out. Նա առաջին խաղակեսին ստացավ դեղին քարտ եւ ես չէի ցանկանում ռիսկի գնալ, քանի որ տվյալ տիպի դաշտում խաղալուց շատ հեշտ է դեղին քարտ ստանալը եւ չէի ցանկանում այդպիսի ռիսկ լիներ մեր պաշտպանական գծում։